Հանրապետությունում ժամը 20:30 րոպե, դուք դիտում եք Երկիրն այսօրի հիմնական թողարկումը, ես Սիլվի Մուրադյանն եմ, բարի երեկո։ Այժմ առաջարկում եմ միասին ծանոթանալ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող կարևորագույն զարգացումներին։ Սուրբ Աննա եկեղեցու բակում լրագրողների հետ զրույցում Բագրատ Սրբազանը, անդրադառնալով սեպտեմբերի 4-ին կայանալիք խոշոր հավաքին, նշել է, որ համալիրում հանրը հավաք չի լինելու այլ հավաք։ Դեռ սպասում են տեղի վերաբերյալ վերջնական որոշմանը, քանի որ մեծ այլ դահլիճներ չկան Հայաստանում։ Իսկ հարցին, թե արդյոք Փաշինյանի դեմ հայց ներկայացվելու հայցադիմումն արդեն ուղարկվել է դատարան թե ոչ, Սրբազանը պատասխանել է, որ արդեն ուղարկվել է։ Պահանջը զրպարտելու դիմաց ներողություն խնդրել Արնվազն։ Նյութական պահանջ չկա, մեղքեն հարստանում են, կախքատանան հավելել են։ Փաշինյանի Տավուշի մարզ կատարած այցերի մասին խոսելով Սրբազանը նշել է. Եթե տեսնեք, նաև սկսել է իմ ձևերը անել, տեսել եք, ասենք երեխաների գլուխ շոյել, համբուրել, չգիտեմ ինչ անել, եւ այլն։ Եվ այդ բոլորը, եւ նաև մեկին մեկ փորձում է պատճենել այն, ինչ որ մենք բնականից գործում ենք։ Երևի լավ տեխնոլոգներ ունեն, անում են։ Հիմա հեծանիվ քշելու պատմությունից մինչև մարզեր այցելել։ Բերքաբերի այցը թող ամբողջությամբ ցույց տան, թե ինչպես են այցելել։ Մանրակրկիտ։ Քանի ավտոբուս կարմիր բերետավորներ են եղել։ Ուրեմն Դիլիջանում փակել էին ճանապարհը, ես սա պիտի ասեմ։ Անունը դրել են գինու փառատոն։ Ամբողջ ճանապարհը խցանել էին։ Եվ մենք էլ երբ բարեկներով փակել էին ճանապարհը, որ ոչ մի մեքենա չանցնի, մենք գնում ենք հոգեհանգստի, մեր Լիդիայի հայրիկի հոգեհանգստներ։ Եվ ամբողջ ճանապարհային այդ ամբողջ մեքենաների շարասյունը տարբեր, լեցուն մեքենա կար, շրջանցել են ամենակայքայված ճանապարհով, որ իջնեն են Դիլիջան քաղաք, վերջում պարզել ենք, որ ինքն է անցնելու։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պարտականությունները կատարող Գագիկ Պաղունցը հայտարարություն է տարածել, ողջունելով միջազգային քրեական դատարանի առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոյի կողմից մեկնարկած տեղեկատվական արշավը, որը կազմակերպվում է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի կողմերի կոնֆերանսի 29-րդ նստաշրջանին ընդառաջ։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված է. 2020 թվականի սեպտեմբերից ի վեր Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ սանձազերծված ցեղասպանական ագրեսիայի հետևանքով ոչ միայն Արցախի ողջ ժողովուրդը բռնի տեղահանվեց, այլև բազմաթիվ հայեր ապօրինաբար պահվում են Բաքվում։ Նրանք ենթարկվում են խոշտանգումների եւ ապօրինի դատավարության առանց տարական իրավունքների պաշտպանության։ Այս պատանդների ներառյալ Արցախի 8 առաջնորդների անհապաղ հայրենադարձությունը Ադրբեջանի միջազգային պարտավորությունն է։ Խուսափումը այդ պարտավորությունից պետք է հանգեցնի համապատասխան հետևանքների։ Ըստ Պաղունցի, համաշխարհային այս կարևոր միջոցառմանն ընդառաջ միջազգային հանրության կողմից Ադրբեջանի նկատմամբ վարվող քաղաքականության անկյունաքարային հարցերից պետք է դառնա նաև Արցախի ժողովրդի անվտանգ և արժանապատիվ հավաքական վերադարձի հարցը։ Նախքան այդ, հրատապ ուշադրության կարիք ունի նաև Արցախի ժողովրդի հոգևոր մշակութային ժառանգության և հանրային ու մասնավոր սեփականության պահպանության հարցը, հատկապես դրան զանգվածային ոչնչացման դեպքերի համատեքստում։ Կոչ ենք անում աշխարհասփյուռհայությանը և Արցախի բարեկամներին գործուն աջակցություն ցուցաբերել մեկնարկած արշավին։ Խնդրում ենք կիրառել հասանելի բոլոր գործիքները արշավի սահմանված նպատակների իրագործման համար։ Վստահ ենք, որ համատեղ ջանքերով կարող ենք հասնել արդարության և ապահովել մեր ժողովրդի իրավունքների պաշտպանությունը, գրել է Բաղունցը։ Ընդհանուր շատ դրական տրամադրվածություն կա միջազգային երաշխիքներով արցախցիների հավաքական վերադարձի շուրջ։ Այս մասին ասել է արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանը։ Օսկանյանի խոսքով, եթե արցախցիների հավաքական վերադարձի հարցը Հայաստանը բերի բանակցային օրակարգ, ապա կլինի նաև միջազգային հանրության աջակցությունը։ Վարդան Օսկանյանն ընդգծել է, որ կլարի հարցազրույցից արձանագրվում է, որ Արցախի հարցը դեռևս լուծված չէ։ Հստակ փիքրոջում է շատ կարևոր մարդկանց կողմից, որոնց ես ականատեսում եմ եղել, երբ ասում են, եթե Ադրբեջանին թվում է, որ Ադրբեջանը այս հարցը ռազմական ճանապարհով լուծել է, նրանք չարաչարտ խաղում են, Արցախի հարցը դեռևս լուծված չէ, այնքան ժամանակ, որ արցախայինության միջազգային երաշխիքներով, իրենց իրավունքները վերականգնելով, իրենց բները վերադառնալու հարցը դեռևս չի լուծվել, մնում է այս հարցը բերել օրակարգ։ Հարցվածների մոտ 50%-ը կողմ է Երևանի քաղաքապետի հրաժարականին։ Այս մասին օգոստոսի 6-ին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտնել է ԳԵԼԱՊ միջազգային հետազոտական կենտրոնի հայաստանյան գրասենյակի ղեկավար Արման Նավասարդյանը։ Նրա խոսքով հարցվածների 32.6%-ը պատասխանել է, որ Երևանի քաղաքապետը միանշանակ պետք է հրաժարական տա։ Ավելի շուտ պետք է հրաժարական տա 17.3%-ը։
Միանշանակ պետք է շարունակի մնալ իր պաշտոնին 11.4%-ը, ավելի շուտ պետք է մնա 18.2%-ը, դժվարացել է պատասխանել 20.5%-ը։ Արման Նավասարդյանը ավելացրել է, որ Ավինյանի աշխատանքը հարցվողները բացասական են գնահատել։ Երևանցիները նաև բացասական են գնահատել քաղաքի մաքրությունը 3.3 բալ, իսկ աղբահանությունը 3.4 բալ։ Մայր Հայաստան դաշինքի անդամ Սոնա Աղեկյանն էլ անդրադառնալով աղբահանության խնդրին Facebook-յան իր էջում գրել է, որ Երևանի քաղաքապետարանի աղբահանության և սանմաքրման հիմնարկը բառացիորեն չի աշխատում, այն պարագայում, երբ 2024 թվականի բյուջեով 8.7%-ով ավելացել է այդ նույն հիմնարկի պահպանման ծախսերը և այս պահին կազմում է 5 միլիարդ դրամ։ Աղբն ամենուր է, մայրաքաղաքի օդի մեջ սավառնում են պոլիեթիլենային տոպրակներ, դե իսկ շինարարական աղբի մասին էլ չպատմեմ, բոլորդ էլ ամեն քայլափոխի տեսնում եք։ Պատասխանատուները մեկնել են հանգստանալու, ոնց կարելի է հանդուրժել այս իրավիճակը, ինչ խղճով են աշխատավարձ ու պարգևավճարներ ստանում, երբ չեն կատարում մի պաշտոնե իրենց պարտականությունները գրել են։ Այսօր օգոստոսի 6-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուին։ Ռուսաստանն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, այս մասին ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ Բաքվում հայտարարել է Շոյգուն։ Հանդիպմանը Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն ընդգծել է նաև երկրների միջև հարաբերությունների հաջող զարգացումը տարածաշրջանային անվտանգության, ռազմատեխնիկական, տրանսպորտային և տնտեսական ոլորտներում։ Քննարկվել են նաև 3+3 ձևաչափով համագործակցության հեռանկարները։ Իլհամ Ալիևն իր հերթին նշել է, որ Ադրբեջանի և Ռուսաստանի հարաբերությունները օրինակ են որոշ հարևան պետությունների համար և դա գնահատվել է որպես Հարավային Կովկասում և ավելի լայն տարածաշրջանում անվտանգության կարևոր գործոն։ Հայաստանը չի մասնակցի սեպտեմբերի սկզբին Ղրղստանում կայանալիք փոխգործակցություն 2024 հրամանատարաշտաբային զորավարժությանը։ Այս մասին հայտնում է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մամուլի ծառայությունը։ Նշվում է, որ փոխգործակցություն 2024 հրամանատարաշտաբային վարժանքը կանցկացվի սեպտեմբերի 3-ից 15-ը ընկած ժամանակահատվածում։ Հայկական կողմը տեղեկացրել է, որ զորավարժություններին մասնակցություն չի նախատեսում, ասված է հաղորդագրության մեջ։ ՀԱՊԿ-ից տեղեկացնում են նաև, որ առաջիկա զորավարժությունների ընթացքում կմշակվեն մարտական գործողությունների նոր մարտավարական հնարքների և փորձի ներդրման հետ կապված խնդիրներ։ Այսօր ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Հայաստանը չի մասնակցի նաև Կոբալտ 2024 զորավարժություններին, որոնք կանցկացվեն օգոստոսի 14-ից 16-ը Նովոսիբիրսկում։ Թուրքիան ծրագրում է օգոստոսի 7-ին միանալ արդարադատության միջազգային դատարանում Իսրայելի դեմ հայցին։ Ինչպես հաղորդում է ՌԻԱ Նովոստին, այս մասին օգոստոսի 5-ին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը։ Հաղագայի միջազգային դատարանը մայիսի 16-ից 17-ին լսումներ է անցկացրել կապված հարավաֆրիկյան հանրապետության Ռաֆահում հրեական պետության գործողությունների պատճառով Իսրայելի դեմ հավելյալ միջոցներ ձեռնարկելու խնդրանքով։ Դատարանը մայիսի 24-ին Իսրայելին պարտավորեցրել է դադարեցնել իր ռազմական գործողությունը Ռաֆահում և ձեռնարկել ցեղասպանության մեղադրանքները հետաքննող առաքելությունների Գազա մուտքն ապահովելու քայլեր։ Չորեքշաբթի մենք նախատեսում ենք դոսյե ներկայացնել Հաագայի արդարադատության միջազգային դատարան Իսրայելի դեմ հայցին միանալու համար, ասել է Ֆիդանը Կահիրեում իր եգիպտացի գործընկերոջ հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Ֆիդանը Եգիպտոսը ժամանել օգոստոսի 4-ին և կարողացել է այցելել Գազայի հատվածի հետ սահմանին գտնվող Ռաֆահ հանցակետը, նշելով մարդասիրական օգնության մատակարարման և հրադադարի ապահովման կարևորությունը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուին, հանդիպման մանրամասների մասին չի տեղեկացվում։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն հեռացել է Թեհրանից և մեկնել Բաքու, այս մասին էլ գրել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Telegram-յան ալիքը, նշելով, որ Շայգուն Ադրբեջանի մայրաքաղաք է գնացել, որպեսզի նրան զգուշացնի ձեռնպահ մնալ միջամտությունից։ Ադրբեջանի արտգործնախարարությունն անընդունելի է համարել, որ Հարավային Կովկասում Եվրամիության նախկին հատուկ ներկայացուցիչ Ուզբեկստանում Եվրամիության դեսպան Տոյվոկլարը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի վերադարձի հարցը առանձնահատուկ դեպք է համարել։ Արտգործնախարարությունն օգտվելով առիթից հերթական պահանջն է ներկայացրել, նշելով, որ Հայաստանը պարտավոր է համապատասխան պայմաններ ստեղծել ադրբեջանցիների կողմից Հայաստանի բնակեցման համար։ Չգիտես ինչու Ադրբեջանի արտգործնախարարությունը համոզված է, որ հայերը մտադիր չեն Լեռնային Ղարաբաղ վերադառնալ։ Այն, որ Կլարը պաշտոնից հեռանալու նախորդին նման կողմնակալ հայտարարություններ է անում, որոնք կապված չեն նրա լիազորությունների հետ, եւս մեկ հարված է կազմակերպության հեղինակությանը, որն առաջին հերթին ներկայացնում է ԵՄ պաշտոնյան հայտարարել է Բաքուն։
Գլոբալ ջերմացումն ավելի ու ավելի շատ է ազդում չվող թռչունների համար վճռական նշանակություն ունեցող էկոհամակարգերի վրա։ Չվող թռչունները ջուի ժամանակ օգտագործում են արևելյան Անգլիայում գտնվող 4 տարածքները հանգստի և ուժերի վերականգնման համար։ Ջերմաստիճանի բարձրացումը երկրի մակերեսին ուղեկցվում է օզոնային շերտի մակարդակի զգալի բարձրացմամբ։ Օզոնը, ինչպես հայտնի է, ազդեցություն է գործում ֆոտոսինթեզի պրոցեսի վրա, անդրադարձելով արևի ճառագայթումը, բայց այն նաև հանգեցնում է օդի օզոնային աղտոտման։ Օզոնի բարձր մակարդակը կարող է վնասել բույսերի հյուսվածքները և իջեցնել սննդի հասանելիությունը թռչունների համար, խորացնելով ջերմային ստրեսի հետևանքները։ Օգոստոսի սկզբին Եվրոպայում նկատվում է օզոնի բարձր մակարդակ, ինչը կրկնում է հուլիսի միտումը, երբ ուժեղ շոգի ժամանակ շատ տեղերում գրանցվեցին առավելագույն ցերեկային մեծություններ, ինչն ազդեց էկոհամակարգերի վրա։ Ուժեղ շոգը Եվրոպայում արդեն վնաս է պատճառել ոչ միայն Մեծ Բրիտանիայի, այլև Գերմանիայի, Ֆրանսիայի, Դանիայի և Նիդերլանդների բուսականությանը։ Չվող թռչունների համար կարևոր հանգստի այս վայրերում նվազում են սննդի պաշարները։ Գիտնականները փաստում են, որ ջերմաստիճանի անոմալ բարձրացումն արդեն հանգեցրել 15%-ով չվող թռչունների որոշ տեսակների թվաքանակի նվազմանը։ ՄԱԿ գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի կարծիքով աշխարհը կարող է կանգնել միջուկային զենքի կիրառման սպառնալիքի առջև։ Այս մասին նա հայտնել է Հիրոսիմայի ատոմային ռմբակոծման 79-ամյա տարելիցի առիթով արած ուղերձում, որը հիշատակի արարողության ժամանակ ընթերցել է ՄԱԿ գլխավոր քարտուղարի տեղակալ Իձումի Նակամիցուն։ Միջուկային զենքը և դրա կիրառման սպառնալիքները միայն պատմության դասագրքերի էջերում չեն, նման ամենօրյա հռետորաբանություն նորից հնչում է միջազգային հարաբերություններում, նշել է Գուտերեշն գծելով, դա իրական սպառնալիք է։ ՄԱԿ գլխավոր քարտուղարը վստահություն է հայտնել, որ միջուկային զենքի սպառնալիքի վերջնական վերացման միակ միջոցը դրանից լրիվ հրաժարումն է։ Միջուկային պատերազմում հաղթողներ լինել չեն կարող, և այդ պատերազմը ոչ մի դեպքում սկսել չի կարելի, նշել է նա։ Գուտերեշն իր ուղերձում, ինչպես և նախորդ տարիներին, չի հիշատակել Միացյալ Նահանգներին որպես երկիր, որն ատոմային ռմբակոծման ենթարկեց ճապոնական քաղաքները 1945 թվականին։ Հիրոսիմայի և Նագասակի ատոմային ռմբակոծումները Միացյալ Նահանգներն իրականացրել է երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտին, նպատակ հայտարարելով Ճապոնիայի կապիտուլյացիայի արագացումը։ Սա մարդկության պատմության մեջ միջուկային զենքի մարտական կիրառման միակ օրինակն է։ Միացյալ Նահանգները մինչ օրս չի ընդունում իր բարոյական պատասխանատվությունն այդ գործողություններն արդարացնելով ռազմական անհրաժեշտությամբ։ Ազգային պարերով էլ հորիզոնի ճամբարականները շարունակում են իրենց օրերն անցկացնել Կոտայքի մարզի Մարմարիկ գյուղում։ Հզոր միտք հասարակական կազմակերպության կազմակերպած հորիզոն ճամբարն այս տարի արդեն 5-րդ անգամ մի հարկի տակ է հավաքում 14-ից 18 տարեկան ամենավառ պատանիներին ու երիտասարդներին։ Մասնակիցներն ասում են, օրերը հորիզոն ճամբարում հագեցած են անցնում։ Ամենատարբեր դասախոսություններն են լսում, բիզնեսից մինչև փորձի փոխանակում, փափուկմտությունների բացահայտումն ու առաջնորդի կարողություններն են զարգացնում այստեղ։ Հզոր միտք հասարակական կազմակերպության նախագահ Մեր Մկրչյանը պատմում է ճամբարի մասին։ Ասում է, այստեղ պատանիները հանդիպում են գործարարների հետ, խաղում ակտիվ խաղեր, պարում ազգային պարերը։ Առաջնային նպատակն էլ պատանիներին գիտելիքով ապահովելն է։ Երեխաները այսօր միայն դպրոց հաճախելով չեն կարողանում այն բացը, որը այսօր կա ընդհանուր մեր հայ երեխաների մոտ, լրացնեն և սկսում են ուսումնասիրել տարբեր նյութեր, միջինում համացանցից, որոնց շատ նյութերի զգալի մասը կեղծ են լինում, հա, այսինքն իրենք TikTok, Instagram-ից օգտվելով վերցնում են նյութեր, որոնք իրենց կյանքում միգուցե պետք է չի գալու ու ծախսում են զգալի ժամանակ դրա վրա։ Դրա համար նման օրինակ ճամբարների շնորհիվ մենք կարողանում ենք երեխաներին փոխանցել տարբեր նյութեր և ինֆորմացիա, որ իրենք ավելի ճիշտ ծախսեն իրենց ժամանակը հետագայում։ 3 տարի ու 10-ից ավելի հաջողած ճամբար։ Կազմակերպչական թիմը հայտերը ֆիլտրելիս հաճախ է նկատում այն ճամբարականների անունազգանունները, որոնք անցնող տարիներին ևս մասնակից են դարձել այս միջոցառմանը։ Միշտ լինում են շատ հայտեր, այս ճամբարների 500-ից ավելի հայտեր են ունեցել տարբեր մարզերից, ու միշտ երկրորդ անգամ, երրորդ անգամ գրանցվողներին առանձին ֆայլում ենք հավաքում, իրենց առանձին մոտեցում ենք բնականաբար ցուցաբերում, հարցեր տալիս ենք, ինչու են ուզում, ինչի հենց նորից իրենք, բայց իրենք գալիս են առաքելությամբ։ Մենք 100 հոգու մեջ ընդամենը 5 հոգի է, որ կրկնվում է, մնացածը նոր երիտասարդներ են, ու իրենք գալիս են առաքելությամբ, որ մյուսներին օրինակ ծառայեն, արդեն իրենց քաղածը փոխանցեն մյուսներին ու լինեն են մերող օղակները, որ անհրաժեշտ են թիմում
թիմ դառնալու համար։ Ճակատավարները թիմային խաղեր ու քննարկումներ են կազմակերպում ճամբարականների համար, այսպիսով զարգացնելով պատանիների թիմային մտածողությունը։ Դե իսկ երեկոյան խարույկի շուրջ քննարկումները ճամբարականների ամենասիրելի ժամանակահատվածն է։ Մենք երեխաներին փոխանցում ենք գիտելիքներ, այն պայմանով, որ իրենք նաև այդ գիտելիքները չպահեն իրենց, այլ նաև փոխանցեն իրենց համայնքի մյուս երեխաներին, հա, այսինքն իրենց դասարանի երեխաներին, համագյուղացիներին, որ կա երեխաները, այն երեխաները, ում մենք դեռ չենք հասել ու չենք կարողանում օգնենք այն գիտելիքները, որ մեզ մոտ առկա է, մեր ծրագրին մասնակցած երեխաները դա կարողանան փոխանցել իրենց համագյուղացիներին։ Այն գաղափարը, որ ես էստեղ եմ, սովորել եմ Հզոր մտքի այցերից մեր գյուղում, հայրենաճանաչությունը սկսում է հայրենասիրությունից։ Եվ քանի որ ես ուզում եմ հայրենասեր լինեմ, ինչ որ ձևով օգնեմ իմ երկրին ու լավ մարդ դառնամ ապագայում, հորիզոն ճամբարը նպաստում է դրան։ Այստեղ թե կապեր եմ ձեռք բերում, թե մի շարք հմտություններ եմ ձեռք բերում, որը կարող եմ հետագայում գործի դնել իմ գյուղում, գյուղը զարգացնելով զարգացնեմ նաև իմ երկիրը։ Այստեղից իմ հետ կտանեմ բազում գիտելիքներ, որոնք այստեղ եմ ձեռք բերել, կտանեմ նաև ընկերներ եւ նորանոր կապեր։ Գլխավոր նպատակը հայ երիտասարդներիում, հայ երիտասարդների մեջ կերտել ապագա առաջնորդների, որովհետեւ հասարակության մեջ մենք պակաս ունենք պատասխանատվություն կրող, իրենց վրա վերցնող անձանց, հա, պատասխանատվությունը առաջնորդների պակաս շատ ունի։ Եվ այստեղ լինելով ամեն մեկը իր համայնքում ծրագրը իրականացնելով փոքրիկ-փոքրիկ քայլերով այդ առաջնորդական պատասխանատվության զգացումը կերտող անձնավորություն են կերտում, եւ ճամբարը հենց ի նպաստ դրան է, հայրենատեր երիտասարդների կերտման ճամբար է։ Հորիզոն ճամբարում են նաև արցախցի պատանիները, 40 արցախցի է մասնակցում ճամբարին։ Շատ եմ կապվել մեր արցախի հայրենակիցների հետ, ովքեր որ էստեղ են, ու թե գաղափարներով, թե այն ամենիչով, ինչ որ իրանց հետ ենք անցկացնում, թեկուզ օրն ենք իրանց հետ կիսում, ինչ որ կրթական միջոցառումներ ենք մասնակցում, հասկանում եմ, որ մենք նույնն ենք ու նույն գաղափարներն ունենք, նույն գաղափարներն ենք կրում ու միասին ենք կառուցելու այն երկիրը, որը բոլորս ենք երազում։ 17-ամյա Մոնիկան է պատմում է ճամբարում անցկացրած օրերի ու սպասելիքների մասին։ Ասում է, այս օրերի ընթացքում ընկերներ է ձեռք բերել, հետաքրքիր վիդեոհոլովակներ են նկարել ու խոստացել, այլևս երբեք չկորցնել են ընկերական կապը, որը ստեղծվել է հենց այստեղ։ Այգի Բոստան Բաղչա Քիզել։ Մեր մոտ գալիս են շատ խոսնակներ, որոնք իրանց մասնագիտության մեջ լավագույնն են, ու այդ մեծ հնարավորությունա տալիս երեխեքին ծանոթանալ իրանց հետ, միգուցե ինչ որ կապեր ձեռք բերեն, որոնք իրենց ապագայում անպայման պետք կգան, ինչու՞ չէ նաև այդ ինֆորմացիան, որոնք իրանք տրամադրում են իրենց սեմինարների ժամանակ, շատ թանկագին ինֆորմացիա, որը ոչ միտեղ ձեզ անվճար չեն տա։ Ճամբարնի շուրջն է հավաքել 100 երիտասարդի Հայաստանի ամենատարբեր շրջաններից, ինչպես նաև Արցախից եւ Ջավախքից։ Ճամբարականներն անհամբերությամբ սպասում են հաջորդ հորիզոն ճամբարին, բայց մինչև դա լուսանկարվում են վերջին անգամ։ Սիլվի Մուրադյան, Մերոժան Հայրապետյան, Երկիրն Այսօր։ Ամիսներ առաջ Viva Red սակագնային պլանի շրջանակում Fnet Telecom-ի հետ սկիզբ առած համագործակցությունն այսօր զարգացման նոր մակարդակի է հասել։ Պահանջարկով պայմանավորված Viva-ն և Fnet Telecom-ը մայրաքաղաքի հաղթանակ թաղամասում են, որտեղ կառուցվում է ֆիքսված նոր ցանց հարմարավետությունն ու որակը գնահատող բաժանորդներին սպասարկելու համար։ Շահավետ է այնքանով, որ ոնց որ հեռախոսի համարը, որը որ ունի շատ անսահմանափակ ինտերնետ, այնտեղ խոսելա ժամանակ, այդ ամեն ինչը շահում ես։ Նույն գնով պլյուս ինտերնետ փաթեթը բավականին շատ էլի մեգաբայթեր է տալիս, որը որ այսօր ինձ թվում է 21-րդ դարում ինտերնետը օդ ու ջրի նման անհրաժեշտություն է, որ բոլորիս գործունեությունը կախված է ինտերնետից։ Մի հատ որ մի թեթև ցածր եղավ, արդեն ամբողջ բոլորիս գործերը ոնց որ մի անգամից կանգնում է։ Բոլոր ծառայությունները մեկ փաթեթում ստանալու հնարավորություն է ստեղծվել Red սակագնային պլանի շրջանակում։ Իսկ մինչև 2024 թվականի սեպտեմբերի 15-ը բաժանորդագրվելու դեպքում թաղամասի բնակիչները հնարավորություն կունենան օգտվելու նաև մի վճարիր 3 ամիս ակցիայից բաժանորդագրության առաջին 3 ամսվա ընթացքում Red սակագնային պլանի ծառայությունները ստանալով անվճար։ Ինչն է կարևոր բաժանորդի համար։ Յուրաքանչյուրը փորձում է ներկայացվող որևէ ծառայություն գնահատել մի քանի տեսանկյունից, համեմատել շուկայում մարկա ծառայությունների սակագները, որակը և դրանից օգտվելու հարմարավետությունը։ Red սակագնային պլանը ստեղծվել է այդ ամենը մեկ փաթեթով և մի քանի տարբերակով ըստ անհատական կարիքների ու նախասիրության ցանկացած ընտանիքի ներկայացնելու համար։
Այս ծառայությունը մատչելի է, մշտապես արկա է հետադարձ կապը բաժանորդի հետ, իսկ ֆիքսված և բջջային կապի համար վճարումն իրականացվում է մեկ կետից, պարզ ու հարմարավետ սկզբունքով, հեռախոսահամարի հաշվեկշռի լիցքավորմամբ։ Հաճելի է արձանագրել, որ հաղթանակ թաղամասում արդեն օգտվում են F-Net Telecom-ի ու Viva-ի համատեղ առաջարկից։ Մենք նախատեսում ենք RED-ը հասանելի դարձնել հանրապետության տարբեր բնակավայրերում։ Սա համագործակցության յուրօրինակ հարթակ է, բաց, ֆիքսված ինտերնետ և թվային հեռուստատեսության ծառայություններ մատուցող այլ ընկերությունների համար։ Դա բաժանորդներին ընդառաջ գնալու և ֆիքսված կապի իրենց օպերատորին ընտրելու ևս մեկ հնարավորություն է։ Viva-ի և F-Net Telecom-ի առաջարկած համակցված ծառայությունների RED փաթեթը մի շարք հնարավորություններ է ընձեռում։ Կոնվերգենտ լուծման վրա հիմնված սակագնային պլանից կարող են օգտվել ինչպես Viva-ի կանխավճարային բաժանորդները, ուղարկելով իրենց նախընտրած տարբերակի USSD հրահանգը, այնպես էլ այլ օպերատորների բաժանորդներ RED-ին միանալու համար օգտվելով համարի տեղափոխման ծառայությունից։ F-Net Telecom-ը արդեն վաղուց իր առաջխաղացման ռազմավարությունը կառուցում է այս բնակչության զանգերի, որ մարզից, քաղաքից, գյուղից կամ թաղամասից մեզ զանգում հրավիրում են, այնտեղ էլ մենք կառուցում ենք տեխնոլոգիապես հարուստ, գեղեցիկ ցանց։ Այդ իսկ պատճառով մենք այսօր 4 թաղամասում ենք, հաղթանակ թաղամասում ենք։ Հաղթանակցիների հրավերով ենք մենք եկել այսօր ստեղ և Viva-ի հետ միասին տրամադրում ենք նրանց RED սակագնային պլանը, որով մարդկանց հնարավորություն ենք տալիս օգտվել ֆանտաստիկ արագություններից և հարմարավետություններից։ RED սակագնային պլանը ներառում է բջջային և ֆիքսված ծառայություններ, բջջային հեռախոսի միջոցով զայնային կապ և ինտերնետ, ֆիքսված ինտերնետ, թվային հեռուստատեսություն, ներառյալ EV online կինոթատրոն և կինոդարան հավելվածների հասանելիություն։ Ալիսա Մելքոնյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։ Փյունիկ զարգացման կենտրոնում հերթական յուրօրինակ ցուցահանդեսն է մեկնարկել։ Այստեղ ներկայացված են վանաձորցի նկարիչ Վահրատ Մելիքյանի աշխատանքները։ Առաջին հայացքից սթրիթ արտին նմանվող նկարներում ոչինչ պատահական չի ընտրվել և ամեն դետալ իր նշանակությունն ունի։ Վահրատի աշխատանքներին կարող եք ծանոթանալ մինչև օգոստոսի 9-ը Բյուզանդի 3 կոտորակ 1 հասցեում գտնվող Փյունիկ զարգացման կենտրոնում։ Նկարը սկսել եմ խզբզելով, հետո կամաց աստիճանաբար փորձել եմ ոնց որ բոլոր երեխաները կամ մարդիկ ֆոկուսի բերեմ այն ինչ որ ուզում եմ նկարեմ, ծառ կլնի, թուփ կլնի, դե հետո արդեն նկարչական դպրոց, հետո ինստիտուտային տարիներ, հիմա այս էտապն է, սրանից հետո արդեն կսկսեմ նրիվ նոր շարքեր, նոր մոտեցումներ, որտեղ նկարչությունը ինքն իրանով էքսպերիմենտ է, այսինքն պետ չի ընտրել հստակ մի հատ ոճ ու ասել այդ ոճը всё это, այսինքն դա ոնց որ մենք պատեր դնենք մեր առաջ, էլ առհասարակ, եթե նկարիչ ես, ցկտում ես, դու քո ինդիվիդուալ ոճին հասնես, էլ այսինքն գտնես մի հատ ծերագիր, որը որ պետք չլինի նկարի տակ ստորագրել, այլ միանգամից նայելով կասեն, ասես մարդու գործերն էլ, այդ երևի ամենա բարձր level-ն է հենց արվեստի, էլ առհասարակ դրան դե բնականաբար բոլորն են փորձում ցկտեն, ես էլ բացառություն չեմ, ուրեմն այս նկարի մասով ինքը նույնիսկ ոնց եկավ աշխատանքի ժամանակ, երբ որտեն շատ սկսում ես գործեր անել, որ ծառաբեռնվածություն է գալիս ու գերհոգնածություն, ես տենց մտածեցի, որ ինչ-որ օֆիսային աշխատող ա ու գլուխը արդեն վառվել ա, տրակել ա ու էլ չի ձգում, տենց ինչ-որ կեշ պար ստացվեց, կողքից էս տենց իրան շնչառություն են տալիս ու աշխարհին նայում է տենց ինքը տենց VR ակնոցներով, այսինքն ինքը ինչ-որ ձև իր իրականության մեջ ապրում։ Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, օրվա լրահոսը կամփոփենք ժամը 22:30-ին, իսկ մինչ այդ առաջարկում եմ ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին։